Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այսօր, ինչպես արդեն գիտեք, Միրոնօրթնեքի արարողությունը կլինի կատարվի ձեռամբ ամենայն հայոց հայրապետի և Միրոնի խորհուրդը այս տարի ունի դրոշ ընդունության կարգախոսը, որը արդեն իսկ վկայում է մեր ազգի և մեր եկեղեցու ազգի հավաքականության և ամբողջ հայ ժողովրդի միասնականության մասին, որովհետև Միրոնի դրոշմով կնտված յուրաքանչյուր հայորդի այսօր իր հայացք ուղղում է մայրաթոր Սուրբ Էջմիածին, Սուրբ Հոգու շնորհները ակնկալելով և Աստծո օգնությունը ակնկալելով, և նաև մենք հավատում ենք, որ Սուրբ Միրոնի շնորհները պիտի մեզ թևածն և մեր ժողովուրդ պիտի համախմբեն և մեզ առաջնորդեն մեր բարոյ կյանքի կետերում։ Տեր Եսայի, այսօր որքանով որ պաշտոնյաներ կամ կառավարության ներկայացուցիչներ կմասնակցեն, քիչ հետո կտեսնենք, որովհետև ունենք տեղեկատվություն այնքանով, որքանով որ մամուլից մենք տեղեկատվում ենք իրենց հաստատումների մասին։ Մենք արդեն այդ մասին հայտարարել ենք, որ կառավարության ազգային ժողովի ներկայացուցիչները հրավիրված են։ Տեր Եսայի վաղը հենց տաճարի վերահսկման արարողության հետ կապված Հայաստանի նախկին նախագահների գրասենյակներից արդեն հայտարարություններ են տարածել, որ քանի որ հրավիրված է Նիկոլ Փաշինյանը, նույն միջոցառմանը չեն պատրաստվում ներկա գտնվել դավաճան կառավարության հետ։ Ինչ կասեք այս մասին, այս իր քորոշման հետ։ Միրոնօրթնության և տաճարի արարողությունների առիթով հրավիրված են բոլոր, և հասարակական, և քաղաքական, և մշակութային գործիչներ, և կառավարության անդամներ։ Այսինքն եկեղեցու համար շատ կարևոր է, որ եկեղեցին այդ միասնության ապահովման գրավականը լինի, և նաև եկեղեցին վերը, և եկեղեցու համար շատ կարևոր են պետականության մեր ինստիտուտները որպես այդպիսի, և յուրաքանչյուր մարդ ինքն է որոշում կմասնակցի, թե ոչ, արդեն դա յուրաքանչյուր մարդ։ Ձեզ քննադատում են, ասում են, Սարդարապատից հետո հատկապես այդ հրավեր ինչքանը վերտեղին Փաշինյան։ Քննադատությունները և բոլոր առարկությունները բնականաբար բոլորիս աչքի առաջ են, մենք լսում ենք, մենք տեղեկանում ենք, յուրաքանչյուր մարդ կարող է իր մոտեցում իր կարծիք քարտային։ Ինչպես եկեղեցին միշտ եղել է պետականության ամրապնդման ամենակարևոր գրավականներից մեկը, և եկեղեցին միշտ էր հաշտության պետական այրերին հրավիրելու հանգամանքը բնավ կապ չունի այդ հրաժարականի հետ։ Իսկ Բաքրաց Սրբազանի չմասնակցությունը դա իր որոշելիքն է, Բաքրաց Սրբազանը ես առի չեմ ունեցել Բաքրաց Սրբազանի հետ այդ մասին խոսելու, և Բաքրաց Սրբազանը իբրև հայ եկեղեցու հոգևորական ազատ է ներկա գտնվելու այս արարողություններին, և ինքն է որոշում, ոչ որևէ հոգևորականի հրավեր չեն ուղարկում։ Բայց մասնակցությունը խորելու եկեղեցուն, խորելու, մտորելու տեղիք չի տվել, գուցե ինչ-որ ինչի համար, դե գուցե ինչ-որ մի բանով, երբ որ մեզ համար ավելի հստակ լինի, թե ինչի չի ցանկացել կամ չի մասնակցել, այս ժամանակ գուցե եւ ես ոչինչ չեմ կարող ասել, եւ քանի որ ես չգիտեմ ինչու չի ցանկացել մասնակցի կամ պատճառը որն է։ Դժգոհություն էր նաեւ ներկայացում, որ անդիմադիր ոչ բոլոր պատգամավորներին է հրավեր քեղել, ինչով է պայմանավորված։ Անկեղծ ասած, հրավերների թե ում է հրավեր ուղղվել, ես չեմ կարող, որովհետև այդ մասով ես տեղեկություններ չունեմ, բայց բնականաբար բոլորին չէ, որ հնարավոր էր հրավիրել այս միջոցառումը։ Որտե՞ղ տեղեկություն կա, որ անձամբ վերապարն է ասել չհրավիրել այն մարդկանց, ովքեր սուր քննադատում են իշխանություններին։ Նայեք, Միրոնօրթության և Մայրտաճարի վերահսկման արարողությունների կազմակերպական աշխատանքների համար գործում է հանձնախումբ, կազմակերպչական հանձնախումբ, որ բոլոր այդ որոշումները իրականացնում կամ իրացնում է տվյալ հանձնախումբը։ Հիմա այդ հանձնախումբն է որոշել։ Ինչը? Որ չհրավիրել սուրբ քննադատություններ հնչեցնող։ Ո՞ւմ չհրավիրել, չկներեք։ Ասում եմ, իշխանությանը սուրբ քննադատողներին։ Ոչ, նման, այսինքն ես լավ չհասկացա, իշխանության կողմից սուրբ քննադատությունը ո՞ւմ նկատի ունեք։ Իշխանությանը սուրբ քննադատող անձ։ Օրինակում
չգիտեք այդպեսի անձանց։ Ինչ են հրավիրել։ Օրինակ նաեւ Զորաբյանն ասել, որ չէ, նման դներեք, նման չափանիշներ դրված երբևէ չեն եղել։ Իշխանության բոլոր պատգամավորները հրավեր ստացել են, որ ինչպես իշխանության պատգամավորները իշխանան։ Ոչ բոլորը կարծում եմ։ Ոչ բոլոր, ինտերեկուցիոնով ոչ բոլորն են հրավիրել։ Այնուամենայնիվ այսօրվա եւ աղվա միջոցառումներից հետո եկեղեցի շարունակելու է իր դիրքորոշումը պահպանել։ Միանշանակ։ Կարծում եք ինչու իշխանություն այնուամենայնիվ որոշեց մասնակցել, որովհետեւ մենք տեսնում էինք, որ վերջին տարիներին արարողություններին չէին մասնակցում նույնիսկ Զատկի տոնին անգամ չմասնակցում։ Արարողությանը, հարության տոնին, ինչով է պայմանավորում այս անգամ մասնակցության ցանկությունը։ Երևի թե որ միրոնորթնեքը եւ մայր տաճարի վերահսումը համահայկական եւ կարեւոր իրարարցություն են, գուցե դա է պատճառը, երևի թե իրենց հարցնեք, թե ինչու որոշեցին մասնակցել։ Նախատեսվում է Փաշինյան վեհափառ հանդիպում այդ առ Ոչինչ ասել չեմ կարող։ Thank you.